Կառավարությունն արտագնա խորհրդակցություններ կանցկացնի հանրապետության մարզերում, մեր մարզն էլ բացառություն չի լինի։ Այս մասով էր մարզպետի առաջին հանձնարարական այսօրվա աշխատանքային խորհրդակցությանը։ Վերև քանում բոլոր այն խնդիրները, որ առկա են մարզում, ըստ ոլորտների, հատկապես կրթություն, առողջապահություն, որտեղ մենք վերամիավորումների խնդիր ունենք, և կառավարությունը արդեն մեր նախնական տարբերակները սկսել է քննարկել, դեռ վերջնական որևէ տարբերակ չի կայացվում, բայց երբ որ կլինի կասեմ։ Կանձրադառնանք անպայման հրատապ ծրագրեր, կանձրադառնանք անպայման համայնքների խոշորացման և բնականաբար բոլոր այն ոլորտներին, որ մեր տնտեսության վրա կարող են ինչ-որ չափով ազդեցություն ունենալ։ Արթուր Նալբանդյանն անդրադարձավ նաև ազգային ժողովի հանձնաժողովների հետ համագործակցությանը, որից հետո ամփոփման դաշտում Մաքուր Հայաստան ծրագիրն էր։ Այն որային ստացված ու աննախադեպ էր, մարզպետը ողջունում է, բայց դրանից հետո ձեռքները ծալած նստել չի ենթադրում։ Մարզի ղեկավարը լուրջ անելիքների մասին օրինակներով խոսեց։ Մաքուր Հայաստան ծրագրից շատ չանցած մամուլում հայտնվեցին վանաձորի նոր աղբանոցների նկարներ։ Մարզպետը համոզված է, չնայած համայնքի կողմից միջոցներ ձեռնարկելուն, պետք է խնդիրը լուծվի ավելի կտրուկ տարբերակով, վարչական տույժերի միջոցով։ Եվ ցանկացած զարգացած երկրի առանց վարչական տուգանքների կրկնում եմ, որևէ հաջողության չի հասել այս բնապահպանական կարևորությունը։ Հաջորդ հանձնարարականը վերաբերում էր այն համայնքներին, որտեղ անընդհատ դժգոհություններ են լինում, թե աղբահանության գումարները չեն հերիքում։ Եթե համայնքը դժգոհում է, որ աղբահանության գումարները չեն հերիքում, ինքը պարտավոր աղբահանության գումարների ավելացման բոլոր ճանապարհները գտնի։ Ես վստահ եմ, որ Վանաձորում ոչ բոլոր տնտեսվարողները ունեն համայնքի հետաքնքված պայմանագրի աղբահանության։ Եթե կլինեն համայնքների կողմից արագությունները, հանում ենք, որ համայնքը քանի գործող տնտեսվարություն և քանիսի հետա կոնկրետ պայմանագրեր կնքած, շրջապելական այնպես է ուղարկում, քանի գործող տնտեսվարություն և քանիսի հետա պայմանագրեր կնքած, եթե կնքած չի, անպայման շատ կարճ ժամանակ պայմանագրերը կնքում են, ես ձեզ վստահեցնում եմ, որ աղբանության գումարները կտրուկ ավելանալու։ Առաջին ձեկույցով Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանն անդրադարձավ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի ղեկավարի կողմից տրված հանձնարարականների կատարման ընթացքին, նշեց, որ բոլորը կատարված են ու խնդիրներ չկան։ Չնայած որ սեփական եկամուտների կատարողականը կազմել է 93.2%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համատությամբ հավաքագրումներն ավելացել են 31 միլիոն դրամով, այդուհանդերձ հողի արկի կատարողականը 80% է, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համատությամբ պակաս է հավաքագրվել 6 միլիոն դրամ։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրար Պապոյանը խոսեց սեփական եկամուտների հավաքագրման գործընթացից, մասպետի հանձնարարությամբ էլ առանձնացրեց թերացող համայնքների անունները։ Հիմնական խնդիրը մեր մոտ կանում է, մինչև 40% կատարողականն են պաղախյուր և չկարող համայնքները 26.1% և 37.6%, մինչև 60% կատարողականն են 10 համայնքներ, ստեղ հիմնական 10 համայնքների Վահագնաձոր, Հալավար, Նոր Խաչակապ, Սարալան, Սարդարչապետ, Արծնի, Այգեհատ, Ծաթեր, Հաղպատ, Հովնանաձոր համայնքները, մինչև 80% կատարողականն են 21 համայնքներ, 21 համայնքների մեջ հիմնական մտավորիչը Թումանյան համայնքը, որը մեծ տեր ունի, և Ճոճկան, Վարդաբլուր համայնքները, որոնք ցուցանիշները նախորդ տարվա համեմատությամբ ագին նվազում են։ Եվ մինչև 100%, 80-100% կատարողական ունենք 38 համայնքների մոտ, և 100%-ից ավել կատարողական ունենք 36 համայնքների մոտ։ Նշումների մեկ օրինակը հանձնվում է մարզի ղեկավարին, մյուսներն էլ փոխմարզպետներին։ Փոխմարզպետներին հանձնարարվեց նաև ըստ համայնքների ուսումնասիրել թերի հավաքագրումների պատճառները ու խստորեն հետևել, ուշադրություն դարձնելով ավականիների որոշումներին։ Մարզում անցկացվելի քրատապ ծրագրի մրցույթների արդյունքները քննարկման փուլում են զեկուցողն էլ քաղաքաշինության վարչության պետն է, ով տեղեկացրեց, որ ծրագրի շրջանակներում մարզի համար մի շարք կարևոր աշխատանքներ կիրականացվեն։ Այս գծով մասնաբաժին ունի նաև մարզկենտրոնը, հիմնական կետում ճանապարհներն են։ 360 միլիոնը մրցույթները ֆինանսական վարչության հետ համատեղ մենք հասարել ենք
քանի 3 մաս ենք բաժանել, առաջինը դրել ենք ճանապարհները, որ ամսի 2-ին բացվել է, վաղը կբացվի տանիքները, ամսի 6-ին եւ ամսի 8-ին կբացվի մնացած 9 օբյեկտները, այսինքն 3 էտապ ենք անում, որպեսզի հնարավոր լինի մրցույթների արդյունքները քննարկել, որովհետեւ ինքը process է, հա։ Հիմա Վանաձորի տանիք ճանապարհները, նույն մի Վանաձորի չէ, մարզի բոլոր ճանապարհները բացվել են, նախնական տվյալը հետեւյալն է։ Ուրեմն հստակ երկու կազմակերպության մրցույթին մասնակցող հաստատքներն են ճիշտ, որ կարող ենք ասել, դա Վանաձորի հիվանդանոցն է, տանող ճանապարհը լողիչը շշն է, և Վանաձորի երկու ինֆեկցիոն հիվանդանոցի ճանապարհը, և մնացած 3 ճանապարհները, մեր տպագրիչները, բանը 3 փոքր փողոցները, Շիպելյուս ՍԲ, որը Երևանի ՍԲ, այս երկուսը կոնկրետ։ Քաղաքը դե բնականաբար կբացենք տանիքները, բոլոր մարզում ունենք տանիքներ, Վանաձոր, Ստեփանավան, Ալավերդի, և մյուս օրը արդեն մեր մնացած 9 օբյեկտները, որոնց մեջ կա լուսավորություն, հագուետ կենտրոն, համայնքային կենտրոնների վերանորոգում և այլն և այլն։ Վանաձորի ճանապարհների բարեկարգման համար միջոցներ են հատկացվել նաև Հրատապ ծրագրերի շրջանակներում։ Արթուր Նալբանդյանն անդրադարձավ Վանաձորի ճանապարհների բարեկարգման մտահոգիչ հարցին ու սպասվելիք աշխատանքներից խոսեց։ Դեռ նախընտրական շրջանում Հայաստանի Հանրապետության նախագահը, երբ որ շտաբային հանդիպում իրականացրեց Վանաձոր քաղաքում, մեր կողմից հարցը բարձրացվեց Վանաձորի ճանապարհների վերանորոգման մասով։ Դեռ այն ժամանակ մեզ նախագահի կողմից եղավ հանձնարարական գարնանը կոնկրետ թվերի լեզվով խոսել, որովհետև մենք այն ժամանակ անկեղծ չգիտեն, թե ինչ ծավալի մասին է խոսքը և արդյոք պետական բյուջեն կունենա նման հնարավորություն, թե ոչ։ Վանաձոր համայնքին կտրամադրվի լրացուցիչ 300 միլիոն դրամ գումար ճանապարհների վերանորոգման համար, բայց սա արդեն որպես հանձնարարական, քանի որ մենք գիտենք Հրատապով էլ և համայնքներ իր բյուջեով խոսային նորոգումների համար ֆինանսական միջոցները առանձնացրել, մենք պետք է հստակ հասկանանք, որ փողոցներում պետք է իրականացվեն խոսային նորոգումները, մեր Հրատապ ծրագրերով որ փողոցներն են մտել ծրագրի մեջ, որպեսզի մնացած 300 միլիոնը ուղենք այն փողոցներին, որոնք դուրս են մնացել։ Օրեր առաջ Վանաձորում գրանցված դժբախտ պատահարից հետո մարզի ղեկավարը հանձնարարականներ իջեցրել բազմաբնակարան շենքերի վերելակների լրացուցիչ տեղզնություն իրականացնելու և տեղզնություն չանցած վերելակների աշխատանքները դադարեցնելու վերաբերյալ։ Ճանազյանը հայտնեց, որ համայնքների ղեկավարները պարբերաբար տեղեկատվություն են ներկայացնում արդյունքների մասով։ Ալավերդին արդեն մեզ պատասխանել է, որ 5 գործում է տեխնիկական ամեն բոլոր պայմաններին, 4-ը այս պահին դադարեցրած է, մինչև կանցնի ձերծնություն և այլն և այլն, այսինքն 9 հատ ունի, 5 գործում է, 4-ը կանգնած, Վանաձորը լա չենք ստացել, ես ես ավելության կխոսեմ։ Վանաձորը թվով շատ է, հա, բայց հիմա Վանաձորի մասին ինֆորմացիա, քանի ունեն տեխնիկական այդ բոլոր պայմանները, որը որ չունի շահագործումի չանցը, թեկուս բնակության կողմից դժգոհություն լինի, չկա տեխնիկական անվտանգության բոլոր կանոնները շահագործումից անցնել։ Օրակարգի վերջին հարցով զեկուցեց Մասպետանի ընտանիքի կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի պետ Սասուն Խեչումյանն, ով ներկայացրեց երեխաների իրավունքների պաշտպանության միամսյակի շրջանակներում ու մասնավորապես հունիսի 1-ին մազում կազմակերպված միջոցառումներին։ Մասպետն ավելացրեց, որ պետք չէ մեկ օրով սահմանափակվել, երեխաների պաշտպանությունը պետք է լինի ամեն օրվա աշխատանքի կենտրոնում։ Ընդգծվեց, որ տարեց տարի այս միջոցառումները լայնվում են և ակտիվությամբ դրսևորվում։ Աշխատանքային խորհրդակցությանը քննարկվեցին այլ հարցեր, մարզի ղեկավարն էլ իջեցրեց այլ հանձնարականներ։ Անետ Կապետյան, Արենավաքյան, Մոլորակ։